Շնչուղիների քրոնիկական հիվանդությունների շարքում ամենատարածվածներից է ասթման։ Թեմայի մասին ավելի մանրամասն կզրուցենք Երևան քաղաքի գլխավոր ալերգոլոգ, Հայաստանի ալերգոլոգների եւ իմունոլոգների ասոցիացիայի նախագահ, Էրեբունի բժշկական կենտրոնի ալերգոլոգական ծառայության ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ ալերգոլոգ Քրիստինա Ջամալյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ջամալյան։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Այսօր խոսելու ենք ասթմայի մասին։ Կասեք, իրենից ինչ է ներկայացնում, ինչ հիվանդություն է ասթման։ Բրոնխիալ ասթման դա քրոնիկ հիվանդություն է, ցավոք սրտի, որը բերում է հաշմանդամության, շատ տարածված հիվանդություն է, պատճառները բազմազան են եւ շատ կարեւոր հիվանդության կանխարգելման եւ սրացումների կանխարգելման համար։ Բավականին տարածված է ամբողջ աշխարհում, իհարկե բացառություն չի նաև Հայաստանը։ Մեզ մոտ էլ նույնպես բրոնխիալ ասթման տարեցտարի ավելանում են հիվանդները։ Շատ կարևոր են նրանց պատճառների բացահայտումը եւ հնարավոր կանխարգելումը։ Դա մթնոլորտի, օթի, ախտոտվածությունն է, շինարարական փոշով, արցունաբերական տարբեր թափոններով, ժառանգական նախատրամադրվածությունը, առօրյայում օգտագործվող կենցաղային քիմիական նյութերի կիրառումը եւ այլն։ Իսկ ինչ ձևով է արտահայտվում, ինչ ախտանիշներ։ Հիմնական ախտանիշներն են ասթմայով հիվանդների շնչարգելությունը, օդի պակասի զգացողությունը, հեվոցը, հազը, սրտխփոցը, գլխապտույտները։ Բավականին ծանր է ընթանում հիվանդությունը եւ շատ տարածված, նորից եմ կրկնում, թե երեխաների շրջանակում, թե նաեւ մեծահասակների մոտ։ Իսկ բժշկեք, ասեք, նևրոզը հնարավոր է ասթմայի առաջացման պատճառ հանդիսանալ։ Ուրեմն տեսեք, նյարդային համակարգը շատ կարևոր դեր է խաղում ալերգիկ հիվանդությունների սրացման հարցում, առավել եւս բրոնխիալ ասթմայի։ Մենք բավականին չափ առանց չափազանցման երևի թե իմ ամենօրյա հիվանդների ամենօրյա դիմող հիվանդների 30%-ի մոտ արտահայտվում են նյարդային լարվածության հետևանքով թե եղնջացան, թե այտուց, կվինկեի այտուց, թե բրոնխիալ ասթմայի զարգացում։ Այստեղ պարզապես պետք է տարբերակել դա իրական ասթմա է, թե նևրոտիկ սպազմ, որտեղ հիվանդ կա, ասում է շունչը սկսում է կտրվել, սկսում է օդը դժվարաշնչություն ունել, օդի պակասի զգացողություն, ձայնի խրփոտություն է առաջանում, այստեղ պետք է տարբերակել, դա հիստերիկ նոպա է, թե իրական ասթմա է։ Հետազոտության միջոցով մենք կարող ենք այդ ամեն ինչը պարզել, այսինքն տարբերակել, դիֆերենցել, դա իրական ասթմա է, թե ոչ։ Նաև ասեմ, որ ասթմատիկների մոտ, արդեն կայացած, ախտորոշված բրոնխիալ ասթմայի հիվանդի մոտ, իրականում նյարդային լարվածությունը կարող է բերել ասթմայի սրացմանը։ Իսկ ասթման հնարավոր է ինչ-որ վարակի կամ հիվանդության հետևանքով առաջանա։ Տեսեք, բրոնխիալ ասթման դա ժառանգական հիվանդություն է, ունի ժառանգական նախատրամադրվածություն։ Սրացման պատճառ կարող են հանդիսանալ մրսածությունը, վիրուսային գրիպը, կլիմայի փոփոխությունը, մրսածությունը, սուր հոտերը, քիմիական արցունաբերական տարբեր փոշին, դեղորայքը, երբեմն սնունդը, նաև նյարդային ստրեսը։ Ինքը վարակիչ հիվանդություն չի, իր սրացման պատճառ կարող է հանդիսանալ վերահիշյալ իմ բոլոր պատճառների, ինչ որ թվարկեցի։ Ծառերի հետ փոշիդրում նույնպես պատճառ։ Բնականաբար ծաղկափոշին, բույսերը շատ կարևոր դեր են խաղում ասթմայի սրացման հարցում։ Իսկ կա ռիսկի խումբ, ովքեր են։ Ռիսկի խումբը առաջին հերթին իհարկե արցունաբերությունում աշխատող անձինք, տարբեր փոշոտ, արցունաբերական փոշով, քիմիական գործարաններում ապրող այդ մարդիկ, ծխախոտի երկարատև եւ շատ քանակությամբ օգտագործումը, ժառանգական նախադրամադրվածությունը, ալերգիան, ալերգիկ ռինիտը, քթաբորբը նույնպես ռիսկի խումբ է։ Այդ բոլորը պետք է հաշվի առնել։ Շատ կարևոր է հսկել այդ հիվանդներին առաջնային բժշկական օղարկում, այսինքն ամբուլատորիաներում, պոլիկլինիկաներում, որ կարողանանք վաղ շրջանում հայտնաբերել եւ ռիսկը գնահատել տվյալ հիվանդի։ Դա շատ կհեշտացնի հիվանդության զարգացման կանխումը եւ բարդ ընթացքի զարգացումը։
Իսկ ինչպես է ախտորոշվում, ինչ անալիզներ են պահանջվում, որպեսզի պարզլինի, որ ասթմա ունի ան։ Տեսեք, բրոնխիալ ասթման, ես ի նկատին եմ մեծահասակների մոտ, որովհետև փոքրերի մոտ շատ ավելի մենք դժվար են ախտորոշում բրոնխիալ ասթման, որովհետև բրոնխների լուսանցքը մանկահասակների մոտ բավականին փոքր է եւ աննշան մրսածությունը, վիրուսային գրիպը, այսինքն բրոնխիտը կարող է արտահայտվել սուլոցի կանգատով, այսինքն դա լսելի է, դիստանցիոն խոսոցներին լսվում, երեխաների մոտ մի քիչ այլ է։ Ես խոսքը գնում եմ մեծահասակների մոտ։ Ախտորոշումը պահանջում է համապատասխան ըստ ցուցանիշների, միջազգային ցուցանիշների հետազոտում։ Դա հիմնականում թոքերի ռենգեն և կատը հետազոտությունն է։ Պարտադիր շնչագրությունը, սպիրոգրաֆիան, դա պարտադիր հետազոտություն է, կարելի ասել առաջին հերթին դա ենք կատարում, եւ իհարկե արյան որոշակի հետազոտություններ։ Այդ կոմպլեքս հետազոտության միայն հետևանքով մենք կարող ենք արդեն դնել այդպիսի լուրջ ախտորոշում, ինչպիսին է բրոնխիալ ասթման։ Իսկ հետազոտություններից հետո ինչպիսի բուժում է պահանջվում։ Ըստ հետազոտության տվյալների մենք ունենք ասթմայի թեթև ընթացք, միջին եւ ծանր ընթացք։ Ամեն մեկը իրենցից ըստ չափորոշիչների, միջազգային չափորոշիչների պահանջում են համապատասխան պրոտոկոլային բուժում, то есть իրանք կա համապատասխան ցուցում։ Միջին աստիճանը, համապատասխան թեթևը, ծանրը եւ այլն։ Իսկ եթե չի բուժվում, ի՞նչ հետակաբարդություններ կարող է առաջանալ։ Բնականաբար ծանր ընթացք թեթև անցնում է միջինի, միջինը անցնում է ծանրի։ Ես նույնիսկ եմ կրկնում, ասթման հաշմանդամություն առաջացնող հիվանդություն է։ Եթե ճիշտ ժամանակին ինքը ախտորոշվեց, այսինքն ինքը հիվանդը ճիշտ ժամանակին դիմեց բժիշկին, բժիշկը ճիշտ ժամանակին եւ գրագետ կատարեց համապատասխան հետազոտությունները եւ ախտորոշվեց բրոնխիալ ասթմա, առաջնային սկզբնական փուլում շատ հեշտ է իրան կարգավորել, կարելի ասել կառավարել։ Ամբողջ աշխարհում ասթման հիմա չեն բաշխում տարբեր խմբերի, իրանք ասում են կառավարելի ասթմա է, թե ոչ, այսինքն դու կարողանում ես դեղորայքով հիվանդի վիճակը բարելավել։ Վերացնել հիվանդությունը ցավոք սրտի հնարավոր չէ, դա քրոնիկ հիվանդություն է, դա ի սկզբանե պետք է հիվանդին պարտադիր բացատրվի։ Հիվանդը պետք է ճշտ գրի դիմանա, որ ինքը կախյալ է լինելու դեղորայքից։ Տարբեր ծանրության աստիճանը պահանջելու է համապատասխան մշտապես օգտագործվող դեղ։ Միանշանակ վերացնել հիվանդությունը հնարավոր չէ, կարելի է կառավարել։ Ինչպիսի դեղորայքով, ինչ չափաբաժնով դեղորայքով, դա արդեն գալիս է հիվանդի հետազոտության տվյալներից։ Հիվանդը պետք է իմանա, որ ինքը մշտապես պետք է օգտագործի աերոզոլներ։ Ճիշտն ասած, ես ասեմ ձեզ, մեր Հայաստանի շրջանում, то есть մեր ազգաբնակչության շրջանակներում մենք ունեցել ենք, առնչվել ենք այդպիսի դժվարության հետ, քանզի մի փոքր դժվար է մեր հիվանդներին հասկանալ եւ ընդունել, որ իրենք մշտապես պետք է կախյալ լինեն որոշակի աերոզոլներից, տարբեր չափաբաժնով։ Եվ այդ կարծրատիպը, որ գիտեք, մի փոքր մեր ժողովուրդը կախյալ է հարազատների, հարևանների կամ առհասարակ բնակչության կամ սոց տարբեր խմբերի կարծիքից եւ իրենց համար բարդույթ է դա, որ իրենք օգտագործելու են աերոզոլ, եւ նախընտրում են հազալ, հեվալ, խեղդվել, դժվարաշնչություն ունենալ, սակայն չօգտագործել աերոզոլ, մտածելով, որ դա խնդիր է, դա կախյալություն է, պետք է ճիշտ բացատրվի։ Ամենակարևորը հիվանդի հետ ճիշտ ժամանակին, ի սկզբանե հենց առաջին այցի ժամանակ, երբ ախտորոշվեց բրոնխիալ ասթման, ճշտ գրիտ խոսակցություն կա, то есть ճիշտ ճշմարիտ բացատրել վիճակը։ Դրանից հետո արդեն հիվանդը, եթե դա հասկացավ եւ ընդունեց, մենք կունենանք կառավարելի ասթմա։ Մեր կարգախոսն է կոնկրետ ասթմայի ժամանակ ասթման առանց ասթմայի, այսինքն հիվանդը ունի հիվանդություն, օգտագործում է համապատասխան դեղաչափ եւ չի ունենում գանգատներ։ Դա իհարկե իդեալական տարբերակ է եւ հասանելի է, եթե հիվանդը ժամանակին դիմեց, ճշտ գրի ախտորոշվեց եւ նշանակվեց ադեկվատ բուժում։ Իսկ ասթմայի բուժման մեջ վերջին սերնդի ինչ նոր դեղորայքներ են օգտագործվում, որ հիվանդը կարող է այցելել բժշկի եւ տեղեկանալ եւ բուժվել։
վերջապես տարի բժշկությունը զարգանում է, գնում է առաջ։ Մենք ունենք այն կլասիկ ասթմայի բուժման մեթոդները, որոնք կիրառվում են ամբողջ աշխարհում։ Սակայն կուզենայի նշել, որ վերջին տարիներին շատ մեծ գիտական հետազոտություններ են կատարվել Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ վերջի բոլոր կոնֆերանսներին, որոնք որ ես մասնակցել եմ, հիմնական ուղղվածությունը գնում է մոնոկլոնալ հակամարմինների օգտագործման, դա բուժման նորագույն մեթոդ է, իհարկե նորագույն ասելով բժշկության մեջ 10-20 տարին համարվում է նորագույն մեթոդ, վերջին տարիներին շատ ակտիվ կիրառվում է եւ մենք էլ նույնպես կիրառում ենք դա ասթմայով հիվանդների բուժման շրջանակներում։ Դա թույլ է տալիս բարձրացնել կյանքի որակը, բարելավել վիճակը, եւ մենք այդ ուղղությամբ կատարում ենք ոչ թե միայն բուժման մեթոդներ, այլ մեր բժիշկներին ուսուցանելու արտասահմանյան փորձը փոխանցելու բոլոր հնարավոր ուղիները։ Ես կուզենայի նշել, որ անցյալ տարի Հայաստանի ալերգոլոգների իմունոլոգների ասոցիացիան կազմակերպել էր մեծ գիտաժողով, որին մասնակցել էին Ամերիկայի առաջատար պրոֆեսորները, եւ այդ հենց այդ խմբի դեղորայքի կիրառումն էին մեզ մոտ փորձում մեր բժիշկներին բացատրել եւ նշանակությունը այդ դեղորայքի գլխավորել։ Այս տարի նույնպես հոկտեմբերին պլանավորվում է 2 օրով արդեն անցկացնել համաշխարհային ալերգիայի դպրոցը Հայաստանում, նույնպես Հայաստանի ալերգոլոգների իմունոլոգների ասոցիացիայի ուրեմն ջանքերով, հոկտեմբերի 17-ին եւ 18-ին կատարվելու է մեծ գիտաժողով եւ համաշխարհային ալերգիայի դպրոցի անցկացումը Երևանում, նույնպես գալու են Ամերիկայից, Ամերիկայի Միացյալ Նահանգից եւ Եվրոպայից առաջատար մասնագետները, այդ եւ փորձելու են իրենց բոլոր նորագույն մեթոդների կիրառումը ներկայացնել մեր տեղացի բժիշկներին։ Նաև կա տարածված կարծրատիպ, որ ասթմայով հիվանդ կանայք չեն կարող հղիանալ, երեխա ունենալ, դա միֆ է թե իրականություն է։ Ուրեմն հղիություն եւ ասթմա դա իմ համար ամենազգայուն եւ կարեւոր թեմաներից մեկն է, կարծրատիպ է եւ միֆ։ Չկա այդպիսի բան։ Ուրեմն կինը, որի մոտ որ ախտորոշված է բրոնխիալ ասթմա, ոչ մի հակացուցում չունի հղիության, հղիության ընթացքը անցնում է նորմալ, հսկողության տակ իր ալերգոլոգի հետ, ծննդաբերությունը կատարվում է շատ նորմալ, առանց ոչ մի բարդությունների, եթե ժամանակին ճիշտ ինքը հսկողության տակ է կատարվում։ Դեղորայքի օգտագործումը միանշանակ անվտանգ է լինելու այդ ընթացքում օգտագործման, դա կարծրատիպ եւ միֆ է, երբ որ ասում են աերոզոլը չի կարելի, հատկապես կոմբինացված աերոզոլները, որոնք պարունակում են հորմոնային պրեպարատներ, ոչ մի հակացուցում չկա։ Հղի կինը պետք է եւ պարտադիր ինքը պարտավոր է օգտագործել իր չափաբաժնով աերոզոլը, որովհետև հղիության ընթացքում ինչքան հղիության սրոկը մեծանում է, այնքան կարող է դա որովայնի շրջանը, երբ որ մեծանում է սեղմը կրծքավանդակին, բնականաբար դժվարանալու է շնչառությունը, եւ չօգտագործելով դեղորայքը, այդ դա կարող է բերել բարդությունների թե մոր, թե երեխայի, թե պտղի համար։ Այդ չօգտագործելն է վտանգավոր, ոչ թե օգտագործելը։ Իսկ մենք ունենք հազարավոր հղի կանայք, որոնք տարապում են բրոնխիալ ասթմայով եւ ծննդաբերում են առողջ երեխաներ առանց ոչ մի բարդությունների։ Պարզապես պետք է ճիշտ դինամիկ հսկողություն թե գինեկոլոգի, թե իր ալերգոլոգի հետ։ Իսկ հղիությունից հետո, ծննդաբերելուց հետո հնարավոր է ասթմայի հետ սրվի ավելի հիվանդություն։ Ուրեմն տեսեք, ինքը ասթման կարա հղիության ընթացքում է սրվել տարբեր պատճառներով, մրսածություն, վիրուսային գրիպ, ծաղկունքի շրջան, դեղորայքի օգտագործում, դինամիկ հենց հսկողությունը այդ պատճառով է պետք տալ ամեն ամիս, ինչքան մոտ ծննդաբերության ավելի հաճախ, 2 շաբաթը 1, շաբաթը 1, շաբաթը 2 անգամ ավելի մոտ, և կեսարյան հատման գնացող հղիները, որոնք տարապում են բրոնխիալ ասթմայով, պետք է նախապատրաստական բուժում ունենալ միջև կեսարյան հատման գնալու կամ ծննդաբերությունից առաջ, որովհետև այդ ծննդաբերության ընթացքում նյարդային լարվածության հետ կապված, ցավերի հետ կապված ծննդաբերական կարող է սրվել հիվանդությունը։ Մենք պետք է պատրաստ լինենք դրան, մենք պետք է պատրաստենք կնոջը դրա ծննդաբերությանը։ Այսինքն այդ բոլորը պարզապես պահանջելու է գրագետ եւ նորմալ ճիշտ մոտեցում հղի կնոջ նկատմամբ։
Իստանային միջամտությունները, որ կիրառվում են, ինչ-որ օգտակարություն ունեն, օրինակ նրան կեղևով ինհալացիաներ կամ ինչ-որ բան, դրանք ինչ-որ օգուտ տալիս են։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, դա ինքնախապեյություն է եւ բացի ինքնախապեյությունից նաեւ շատ վտանգավոր տենդենց տնային բուժում կատարել, հատկապես այդ գանգատները, որոնք որ ես նշեցի, այդպիսի հիվանդների համար։ Ոչ թե միայն ցանկալի չէ, դա վտանգավոր է։ Ես անգամ կուզենայի դեպք պատմել, երբ որ հիվանդին բացատրվել էր, որ ինք ունի բրոնխիալ ասթմա եւ կարիք ունի աերոզոլի կիրառման մշտապես, հիվանդը չէր ընդունել դիմել ինչ որ ժողովրդական մեթոդների, ինչ-որ պայմաններում իրենց համար հատուկ լուծույթներ էին պատրաստվել տնային պայմաններում, որոնք որ համոզել էին հիվանդին, որ դա խոտաբույս է։ Իրականում մեջը լցվել էր հորմոնային դեղորայք, եւ հիվանդը հանասկանալի իհարկե վիճակը լավացել էր, հորմոն է ընդունում, բայց գնալով քաշնել ավելացել, առաջացել էին տարբեր էնդոկրին խանգարումներ մազակալում, վերջում պարզվել էր, ինքն էլ անգամ ինչ որ մի փոքր իհարկե հումորային ասեց բժշկուից, դուք ասում եք, որ ես պետք է աերոզոլ օգտագործեմ, այ տեսեք, այ մեր գյուղի հեքիմը ինձ օգնեց խոտաբույսով լուծույթներ է ինձ համար դաշտային ծաղիկներով պատրաստում, եւ ես այսպես լավ եմ շնչում, ոչ մի գանգատ չունեմ, բայց մի քանի ամիս հետո մենք առնչվեցինք լուրջ խնդիրի հետ, երբ որ հիվանդ ունեցավ ճարպակալում, մետաբոլիկ համախտանիշ, շաքարի առաջացում, եւ վերջի վերջով այդ լուծույթը հետազոտվեց, իրականում պարզվեց, որ մեջը մեծ քանակությամբ հորմոնային դեղորայք էր լցված, որ կարելի էր առանց դրա իհարկե դուրս գալ այդ վիճակից։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար եւ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս Երևան քաղաքի գլխավոր ալերգոլոգ Քրիստինե Ջամալյանն էր։ Եղեք առողջ, կհանդիպենք։